Նիկոլ Նապտակեց Պուտինին, ամեն մի հարցունի մեկ պատասխան. Ինչպես գիտեք, դավաճանների, լրտեսների, պորնիկների անունները ես միշտ գրում եմ փոքրատառով, դրա համար այստեղ լրիվ ճիշտ է գրած. Եվ գտնենք այս հարցի պատասխանը, իրոք Նիկոլն է ապտակել Պուտինին, թե իրականում ինչ է կատարվել Հայաստանում. Շատ են հաճում քաղաքական գործիչ կոչվածները և նիկոլապաշտները և կրեմլյան հպատակները, թե Նիկոլը ինչպես ապտակեց և Նիկոլը հանդիսանում է հերոս և այլ. Այժմ բացատրեմ մանրամասներ, որպեսի ձեզ համար պարզ լինի. Մեջբերումներ եմ կատարում Նիկոլ Չեղացի ասացից, այս խեղ կատակի, որը Հայաստանը տանում է անվերադարձ կործանում. ՍՍՄ-ի քանվելուց հետո բոլոր հանրապետությունները առանձնացան, ինչպես Հայաստանը իր 29,100 քառակուսի կիլոմետրով. Այսինքն, եթե ինքը հանդիսանում է Հայաստանի դերը, և պնդում է, սա ոչ թե միայն հապկին, այլ ամբողջ աշխարհին հայտարարում է, որ Հայաստանը այսքան է, այսքանից ավելին մենք չենք ցանկանում, այսքանից ավելին մերը չէ. Ուշադիր հետևենք երկրորդին. Հայաստանի Հանրապետությունը դժգոհ է հապկի գործողություններից, կատարվեց էս, կատարվեց են, վերջին հաչոցն եմ ասում Նիկոլ Չեղացի. Եվ չդատապարտեց Ադրբեջանի 3 գործողությունները, և իբր Պուտինը խնդրեց, Պեսկովն էլ հայտարարեց, որ Հայաստանը կմնա հապկի մեջ ևս 1 տարի. Այս խեղ կատակությունը նաև Պուտին մուտին գալը Հայաստան, դա նրա համար էր, որպեսզի այս խեղ կատակը արտասանի այդ 15 ռոպեանոց ճառը, նրա համար, որ աշխարհը տեղյակ լինի, որ Հայաստանը թքած ունի աշխարհի վրա, Հայաստանին պետք է Ռուսաստանի հետևը մտնի, մինչև Հայաստանը քանդվի. Իմիջալից Պուտինը այս տականքին, ինչպես նաև ժամանակին Սերժ Նարիմանովին և Ռոբերտ Ումուդովին, այս բոլորին էլ խոսքեր տվել, որ Հայաստանը կմնա և դու ավերջ կմնաս Հայաստանի տեր, նշանակիր քո նախորդի, սա էլ նշանակեց իր նախորդի, և այսպես նախորդ նշանակելով եկան հասան այս տականքին. Բայց ինչպես նշել եմ, Ռուսաստանի նպատակները այլ են, դրա համար Պուտինյան Ռուսաստանը այստեղ նաև գցում է իր լրտեսական համակարգին Հայաստանում, այս տականքներին, անգրագետ ոչխարդ տականքներին. Բայց այստեղ ավելի ուշադիր հետևենք այս արտահայտությանը, ՍՍՄ-ի քանդվելուց հետո բոլոր հանրապետությունները առանձնացան, ինչպես Հայաստանի Հանրապետությունը իր այսքան քառակուսի կիլոմետրով. Եվ եթե այդ սրա ոռնոցը ուշադիր լսում եք, ապա կհասկանաք, որ նա ընդհանրապես Արցախի մասին ոչ մի խոսք էլ չասեց, միայն ասեց, որ Հայաստանի զորքեր այնտեղ չկան, այնտեղ Արցախի զորքեր են, և Արցախի զորքերը պաշտպանվում են, որպեսզի ցեղասպանություն չլինի. Այժմ վերադառնանք 2020 թվականի նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն ակտին. Եթե դու այ տականք, այ ոչխար, դու ինքդ հանդիսանում ես Հայաստանի Հանրապետության վարչապետ կոչվածը, թե ընտրել են, թե չեն ընտրել, դա էլ հարց է, իմիջալոց ընտրություններ էլ չեն եղել, դա միայն կեղծիքները, մինչ օրս, և Հայաստանի 35%-ը չի գնացել, 35%-ն է միայն, որ իբր ընտրել է, չհաշված, որ գցել են արկղերը բազմաթիվ նաև իբր մարդիկ գնացել են ընտրությունների,
տերտիկներ, սա չէ հարցը։ Եթե դու այս քո ճառով եւ աշխարհին եւ հապկին նշում ես, որ Հայաստանը սա է, ինչպես նաեւ նշեց նաեւ մակում, որ Հայաստանի տարածությունը այսքանն է։ Եթե դա Հայաստանի տարածությունն է, եւ դու ընդհանրապես Արցախի ինքնորոշման կամ որ դա հայկական հողեր են, պետք է անցնի Հայաստանի, ինչպես Արապապյանն է ասում, ինչ է Արապապյանին անընդհատ ասում, դա ընդհանրապես դաշնակ հայերը, արտասահմանյան ամբողջ հայությունը, նրանց միակ պահանջը դա էր եղել, նրանք Հայաստանի հետ կապ չունենալով, սովետական Հայաստան եւ այլն, նրանք գիտեին, որ կա այդպիսի փաստաթուղ եւ այդ փաստաթղթի համար պայքարել են 15 թվականից հետո, երբ որ կազմվել է այդ փաստաթուղթը, մինչ օրս արտասահմանյան հայությունը այդ մասին միշտ բողոքարկում է եւ պահանջում հայկական հողերը։ Բայց այստեղ ուշադիր լսեք, եթե դու ստորագրում ես կապիտուլյացիոն ակտ եւ այսօր ասում ես Հայաստանի զորքերը չեն գտնվում Ադրբեջանում, Արցախում, դա Արցախի ժողովուրդն է ինքնապաշտպանվում ցեղասպանությունից, բայց այդտակ ինչ էր ստորագրում կապիտուլյացիոն ակտը, դա նույնն էր, որ 20 թվականի պարտությունից հետո ոչ թե Հայաստանն է մասնակցել պատերազմին, այլ Արցախը պարտվել է Ադրբեջանին եւ այնտեղ կատարվում է ցեղասպանություն։ Արցախյան զորքերն են այնտեղ կռվել, հայկական զորքերը այնտեղ չեն կռվել։ Նույնը կարող էր արտասանել այդ ժամանակ։ Երբ որ պետք է Արցախը տրվի, նա հանդիսանում է Հայաստանի եւ Արցախի, ինչպես ասում են, վարչապետը եւ Արցախի կողմից լիազորված անձնավորությունը։ Իսկ երբ որ Արցախին պետք է պաշտպանվի, նա արդեն հայտարարում է, որ մերը այսքանն է, մենք ոչինչ չենք ցանկանում, Ալիևն է ագրեսոր, որը հարձակում է Հայաստանի վրա, այսինքն Արցախի հարցը սա արդեն լեովին փակել է։ Եվ եթե Արցախի հարցը լեովին փակել է, ապա Արցախը չլինելու դեպքում Հայաստան չի կարող լինել։ Եվ դրա համար էլ Մակրոնը շատ պարզ նշեց, որ Ադրբեջանը եւ Հայաստանը պետք է գնան մինչեւ 2020 թվականի սեպտեմբերի 29-ի իրենց դիրքերը։ Դա ինչ է նշանակում։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից Մակրոնը ստանալով այդ հրահանգը, նա շեշտեց, որ այդ հողերը պետք է մնան հայերի ձեռքում։ Այսինքն Հայաստանը վերևից ներքև գոնե պետք է ունենա 100 կիլոմետր լայնություն, իսկ այս ոչխարը գնում է այն դրույթներին, որ ինչ էր ստորագրում կապիտուլյացիոն ակտը, եթե դա քու տարածությունը չէ եւ դու այդտեղ պատերազմ չես մղել, եւ այսօր Հայաստանի զորքերը չեն պաշտպանում Արցախում, որբեսի Արցախը ցեղասպանության չի ենթարկվի։ Եթե Արցախն է ինքը իրեն ինքնապաշտպանում, եւ միևնույն ժամանակ 20 թվականին Արցախը ինքն էր պաշտպանվում ցեղասպանությունից, ապա դու ինչու ստորագրեցիր կապիտուլյացիոն ակտը, դու ինչ գործ ունես Արցախի հետ, ինչ գործ ունես Ադրբեջանի տարածության հետ։ Այսինքն այստեղ նաեւ Պուտինի հրահանգով, այս գագաթնաժողով կոչված ժամանակ, որտեղ նշեմ հերթականությամբ այստեղի այն անձնավորությունների, որոնք իրենցից ինչ-որ բան են ներկայացնում ձեր կարծիքով, այս տրակտորիստը ինքը, ինչպես նաև Նիկոլ կոչված է, իրենք դնովի անձնավորություններ են։ Ռուսական ՖՍԲ-ն Պուտինի գլխավորությամբ սրան դրել է եւ շատ ժամանակ Եվրոպայում նույնիսկ սրա վրա ծիծաղում են, որ ասում է՝ միացեցի հեռուստացույցը եւ տեսա, որ Բելարուսում այսպիսի բաներ է տեղի ունենում։ Այսինքն ինքը ընդհանրապես տեղյակել չէ։ Այս մանիկենին դրել են եւ այս մանիկենին ստիպում է նաեւ Պուտինը ժամանակ առ ժամանակ որպեսի խոսի։ Երկրորդը դա Ղազախստանն է։
Ղազախստանի ղեկավարը եւ Ղազախստանը նրանք կողմ են Պուտինի այն ինչը կնշեմ մեծ Թուրանին, որպեսզի իրենք միանան մեծ Թուրանին եւ այդտեղ չլինի, որ չինական, հնդկական կամ ամերիկյան ներխուժումներ են տեղի ունենում եւ դառնում են նրանց վասալը, այսինքն իբր այն ինչ որ կատարվել է, որի մասին այժմ նույնպես կասեմ, բազմաթիվ անգամ նշել եմ, պատահաբար եւ համոզված այս չորսը, նախ այս չորսը հանդիպել են Թուրքմենիայում սրա գլխավորությամբ, բայց գլխավորը եղել են այս երկուսը եւ հայտարարել են, որ արանքի ցանում են Վրաստան, Հայաստան եւ կազմվում է մեծ Թուրանը։ Այդ դեպքում մենք կլինենք ուժեղ եւ անգլոսաքսերը ոչինչ չեն կարող կատարել։ Ղեկավարությունը եւ զորքը կտեղափոխվի այդ աշխարի արդեն 1/5 մասի այս մասից այն մասը եւ կարող են ոչնչացնել անգլոսաքսերին եւ ամբողջ աշխարին։ Եվ որից հետո դրան նաեւ միացել է Ղազախստանը եւ չեն միանում միայն սրանք։ Դեռ պայքարում են, քանի որ իրեն ձեռք է տալիս նաև լինել անկախ, քան միանալ այս ստին, որը այդ փուչիկը այսպես թե այնպես պայթելու է, բայց այս երևույթը հանդիսանում է հայերիս համար ամենալավ երևույթը։ Ժամանակին, եթե անգլոսաքսերի ծրագրով ոչ թե Նիկոլա, այլ նոր կառավարությունը շարժվի, հետագայում կհամոզվեք, որ սրանք հանդիսանում են Հայաստանի համար կամ հերոսներ, կամ լավություն արած անձնավորություններ, քանի որ իրենք իրենց լավը կառուցելու համար, իրենց լավը անգլոսաքսերը ոչնչացրեցին եւ այդտեղ Հայաստանը շահեց, եւ ինչպես միշտ նշել եմ, միակ շանսը վերջին 3000 տարում, որ մեզ հայերիս համար ստեղծվել է այդ պահը, եւ մենք այդ պահը եթե բաց ենք թողնում, ապա հավետ կործանվում ենք այս անիծված աշխարհում։ Ըստ Էրդողան Պուտինի, նրանք ոչ թե միայն Ռուսաստանը, այլ այստեղ նաև Լեհաստան, Սոցերկրներ, նույնիսկ Հունաստան եւ այլն այսպես վերցնելով, նրանք Թուրքիան նույնպես իրենցն է, Սիրիա, Իրաք, Իրանին շրջանցելով, այսպես Պակիստան, Հնդկաստանին շրջանցելով, միգուցե նաև Չինաստանը, եւ խնդրեմ, նայեք ինչ մեծ Թուրան են նրանք այստեղ ստեղծում։ Ահա սա է նրանց նպատակը, եւ սա Ուկրաինայում եթե իրականացնում էին, որը իբր Էրդողանը ցույց է տալիս, որ ինքը կոմ է, որ Ուկրաինան հաղթի, սրանով նրանք անգլոսաքսերին դնում էին արդեն այլ իրավիճակի մեջ, այն ելանելի կամ իրենցից կախված իրավիճակի մեջ։ Բայց եթե մենք հասկացել ենք, ապա անգլոսաքսերը իրենց լրտեսությամբ ավելի լավ գիտեին, եւ դրա համար այս մասը այսպես պետք է միշտ մնա նրանց համար եւ Ուկրաինան, եւ այսպես նաեւ եվրոպական այս երկրները, այսպես պետք է մնա նրանց միջև պատներ, եւ միևնույն ժամանակ նաեւ Իրանից եւ Հնդկաստանից նաեւ կտրելու են այս բոլոր ճանապարհները, այսպես բոլոր ճանապարհները կտրելու են, որպեսզի նրանք չունենան իրար նկատմամբ կապ, եւ Հնդկաստանին անգլոսաքսերը տալիս են այն հնարավորությունը, որ այս տարածությունները անգլոսաքսերը օգտագործեն, հնդկացիք օգտագործեն, ինչպես նաև կապը Իրան եւ Հնդկաստանի միջև։ Այստեղ Չինաստանը նույնպես Ռուսաստան եւ Թուրքիայի նման երկակի խաղ խաղալով հասկացավ, որ անգլոսաքսերը բոլոր տեխնոլոգիաները տեղափոխում են Հնդկաստան, եւ շուտով Չինաստանը կհայտնվի սովամահության իրավիճակում,
Եվ 180 աստիճանով շրջվեցին անցան անգլոսաքսերի կողմը. Այստեղ ով է շահում այս ամեն ինչում? Այս ամեն ինչում շահողներից մեկը հայերս են հանդիսանում, քանի որ ըստ անգլոսաքսերի պետք է բաժանարար գիծ լինի և հետագայում քանվի վերանա նաև Թուրքիա, Ադրբեջան կոչվածը, նաև Ղազախստանը մեծանա և անգլոսաքսերի հսկողության տակ անցնի կամ Հնդկաստանի, ինչպես նաև Կիրգիզիա, Ուզբեկստան և այլն Հնդկաստանի միջոցով, մյուս ճանապարհով նաև Իրանի միջոցով, Թուրքմենիան այստեղ վերանա և սրանց համոզեն, որ տեղացի բնակիչները, իսկ թուրքմեններ, ազերբեջանցիներ, նաև թուրքեր և մոգոլ թաթարներ եկած են այստեղ, նրանց նորից քշեն իրենց երկիրը։ Սա է անգլոսաքսերի վերջին ծրագիրը և այս ծրագրի վրա, ինչպես մենք տեսնում ենք, ինչպես Լևոնի ժամանակ կամ այս չորս տականքների ժամանակ Եվրոմիության կամ ԱՄՆ-ի տված նրանց հրահանգները չկատարելով, թքած ունենալով նրանց վրա, այսօր այս խեղ կատակը, ամենամեծ խեղ կատակը փորձում է համոզել, որ թքեմ ձեր վրա, և այն էլ հասկանում եք այս երկուսը, որը նույնպես Գերմանիայում պատրաստված լրտեսը փորձում է. Իսկ ով է այս անձնավորությունը? Այս անձնավորությունը 143-ի համար առաջին կատարող անձնավորությունն է. 143-ը 3000 տարուց ավելի հսկում է երկիրը հայերիցս հետո, և սա այն անձնավորությունն է, որը կատարում է նրանց հրահանգները և հսկում աշխարին։ Եվ այս երկու տականքը, հատկապես այս տականքը թքում է աշխարի տիրոջ վրա, ասելով, որ ես գնում եմ Պուտինիս գիրկը և նրանից եմ իմ փոքր հալով կուրս կուտելու։ Սա հայերիս համար շատ ճակատագրական կլինի և դրա համար նշել եմ և նշում եմ։ Հայաստանին կսատ կասնեն անգլոսաքսերը, քանի որ այս ոչխարին չեն հեռացնում, կոչնչացնեն Հայաստանի բնակչությունը թողնելով 20-25%, որից հետո կամ կմիացնեն քրդերին, կամ արտասամանյան հայերին բերելով կտան Հայաստան կոչումը։ Իսկ վերջինը Հայաստան կոչվածը որպեսի մնա, դա ավելի վտանգավոր է, կարող է չմնալ, քանի որ եթե ոչնչացնեն, հնարավոր է նաև միանա Հայաստան կոչված տարածությունը միանա քրդերին, մի մասն էլ վրացիներին, և այսպիսով անգլոսաքսերը ընդհանրապես չունենան պրոբլեմ։ Եթե ԱՄՆ-ից և Անգլիայից, հատկապես Անգլիայից արդեն հնչում են այն հայտարարությունները, որ այս ոչխարը պետք է 180 աստիճանով շեղվի սրանցից և կատարի իրենց հրահանգները, իսկ այս ոչխարը փորձում է իր խեղ կատակ հալով, փորձում է անգլոսաքսերին դնել խեղ կատակի իրավիճակում, ապա հասկացեք, որ սա կկատարեն նրանք, և համոզված եղեք, և մեր հավաստի տեղեկություններով այս ամենը տեղի կունենա։ Դրա համար ես նշել եմ մեկ տարի առաջվա ֆիլմում, որ դուք Հայաստանի ոչխարաբուծական ֆերմայում աճեցվածներդ չհասկանալով, դուք սրա հետ միասին գնալու եք կործանման և կործանելու եք Հայաստանը, դրա համար խելացի մարդիկ հեռացեք Հայաստանից, ասել եմ նաև այդ մասին, քանի որ այդ ոչխարաբուծական ֆերմայում հնարավոր չէ կատարել հեղափոխություն կամ դեն նետել վերջին 4 այս տականքներին 30 տարվա և դնել նորմալ իրական հայեր։
Եվ այստեղ նշեմ նաև, որ լֆիկներ, դոդիգագոներ, նաև այնտեղ Սերժի ժամանակվա կամ Ումուդովի կամ Քորի ժամանակվա այդ հարուսներ, կոչվածները, առաջին հարվածը ընդունելու է ձեր ընտանիքները և թուրքերը առաջինը ձեզ են ոչնչացնելու, քանի որ այն արդեն սոված մասան նրանց այդքան էլ հետաքրքիր չէ, քշեմ որպեսի գենոցիդ չհամարվի, ձեր հարստությունները ձեզ ոչնչացնելուց հետո մի մասին քշեն Վրաստան, մի մասին քշեն Թուրքիա և այնտեղ կոչնչացնեն որպեսի հետքերը արագ կորչի և չիմանան, որ նրանք ենթարկվել են ցեղասպանության և այդպիսով Հայաստանի հարցը կփակվի։ Դրա համար այս ոչխարի, այս ասած արտահայտությունները և հատկապես 20 թվականին նոյեմբերից, երբ որ շեշտում եմ, սա իրավունք չունի կապիտուլյացիոն ակտ ստորագրի, եթե սա կապիտուլյացիոն ակտ է ստորագրում, ուրեմն Հայաստանը ագրեսոր է, Հայաստանը մտել է Ադրբեջանի տարածություն։ Եվ 40-ից 80 միլիարդ Հայաստանը պետք է վճարի, դա պետք է վճարի դոդիգագիկը, լֆիկը և այլն և այլն։ Եվ երկրորդ հարցը էստեղ, եթե դու չես բարձրացնում, որ ինչպես դաշնակները կամ Արապապյանն է շեշտում, որ դա մեր էթնիկ հողն է, մեր էթնիկ բնակչության հետ, ապա դու ագրեսոր ես։ Եվ երրորդը, եթե դու չես ընդունում, որ եւ այս չորս սրիկաները, եթե չեք ընդունել, որ Արցախը Հայաստանի մարզ է եւ Արցախը էթնիկ հայկական տարածությունն է եւ մեր էթնիկ տարածությունը մեր էթնիկ բնակչության հետ ազատագրել ենք կամ ազատագրում ենք, ապա ինչ գործ ունի սա ստորագրելու կապիտուլյացիոն ակտ, եթե Արցախն է պայքարել 20 թվականին Ադրբեջանի դեմ։ Ինձ թվում է հասկացաք, սրանք, երբ որ պետք է Պուտինյան շահերը պաշտպանեն, սրանք եւ այդ տարբեր փաստաթղթեր կարող են ստորագրել, և որը իրավունք չուներ այս տականքը ստորագրելու կապիտուլյացիոն ակտ, քանի որ Արցախն էր պայքարում Ադրբեջանի դեմ։ Եվ այդ ժամանակ նաև ես և մի քանի հոգի, մոռացել եմ անունները, նաև մեր ֆիլմերում շեշտել ենք, որ Արցախն է պայքարել, դու ինչ իրավունք ունես ստորագրելու կապիտուլյացիոն ակտ, եթե Արցախը ցեղասպանությունից պաշտպանվելու համար ինքն է պաշտպանվել, եւ դու ինչ գործ ունես դրա հետ։ Դու միայն կարող ես ընդունել արցախահայերին ցեղասպանությունից պաշտպանվելու։ Եվ նաեւ երրորդը, եթե դու ընդունում ես այդ տականք Նիկոլ, որ Հայաստանը այսքան է, ապա այդ վերջին կապիտուլյացիոն ակտի ժամանակ տականք դու պետք է ստորագրեիր, որ դու միայն պաշտպանել ես ցեղասպանությունից, Ադրբեջանի տարածությունից փախած մեր հայերին, եւ ոչ մի կապիտուլյացիոն ակտ չպետք է ստորագրեիր։ Այսինքն այստեղ ձեզ այնքան խեղաթյուրել եմ, որ ինքներդ չեք էլ հասկանում, և արցախաբնակները և հայաստանաբնակները ոչ ոք չել հասկանում և չեք էլ շեշտում, որ սա իրավունք չուներ ոչ մի կապիտուլյացիոն ակտ ստորագրելու, և սա, եթե նաև մեջբերումներ է կատարում և հապկում դեռ մնում է, այսինքն նա ինքը այդ տականքը ապտակում է 143-ին, աշխարհի տիրոջը, որը Ադրբեջանից վախենում է, բայց աշխարհի տիրոջը ապտակում է, դրանից հետո ամբողջ հայերիդ Հայաստանում հասնում է սատկել, և նրանք կկատարեն ձեր սատկումը։ Դրա համար հասկացեք, և այս գագաթնաժողով կոչվածի հիմնական նպատակը նա էր,
այս տականքի վերջին 15 րոպեանոց այդ հաչոցը, դա նրա համար էր, որպեսի աշխարհին, հատկապես անգլոսաքսերի և Եվրոմիությանը հայտնել, որ մեր այսքանն է, մենք ոչինչ չենք ուզում, ՀԱՊԿ-ը հնարավոր է մեզ պաշտպանի այդ ամեն ինչից և բոլորը դրադեղեք, մենք դեռ մի տարի էլ մնալու ենք այդտեղ, մինչև Պուտինն ու Էրդողանը մեզ բռնաբարելով Հայաստանը ոչնչացնեն աշխարհի երեսից։ Ահա այս տականքի իրականում առած արտահայտությունները, եթե լավ չեք հասկանում, ապա մեղքը ձեր ծնողների վիզն է, որ անասուններ են բերել։ Ես շատ կոպիտ չեմ խոսում, ես այսինքը փաստերը ասում եմ իրենց անուններով։ Իսկ եթե Հայաստանում կամ մարդ, որոնք կարող են միանալ այն ուժերին, համախմբվել, քանի որ կան լավ մարդիկ, որոնք վախեցած են, կան լավ ընտանիքներ, իրոք հայեր, և թեկուս արտասահմանից հենց այդ ժամանակ կգան, ապա պարտավոր եք միանալ այն ուժերին, որոնք փորձում են Հայաստանը փրկել, և Հայաստանի անձնագիրը դա Վիլսոնյան Հայաստանն է։ Իսկ այս տրակտորիստը և այս փչացած անձնակազմը, որը իրենից ոչինչ էլ չի ներկայացնում, և Ռուսաստան կոչվածը, որը սրանցից ամենահզորն է, տալիս է աշխարհի արտադրանքի 2%-ը, իսկ վերջին տարում 1.3%-ը, ապա բոլորդ էլ հիմար եք, եթե ընդունում եք, որ սանք պետք է մեզ փրկեն։ Բացի դա, ինչի համար էին նաև անգլոսաքսերը ժամանակին, երբ որ Թուրքիա կոչվածին ստեղծեցին, նաև իրենք Բոսֆորի և Դարդանելի նեղուցները տվել Թուրքիային, որպեսզի Ռուսաստանը Հայաստանին մանդրադրամի տեղ վաճառի, բայց այսօր անգլոսաքսերը ամբողջ աշխարից գիտատեխնիկական իրենց հզորություններով այնքան առաջ են, որ հայերը նրանց համար վտանգ չեն հանդիսանում, և ինչպես մյուս ազգերը կամ ցեղատեսակները կարող են բնակվել երկիր մոլորակում, քանի որ նրանք իրենց ունեցվածքով կամ մտքով չեն կարող արդեն նրանց հաղթել, հա? Այն ամենը, որը պետք է իմանայիք, բայց ամենացավալին նա է, ըստ մեր իմ ունեցած վերջին տվյալների, որ Նիկոլը թե ՀԱՊԿ-ի գագաթնաժողով կոչվածով, թե իրեն հայտարարություններով ապտակում է անգլոսաքսերի հայտարարությունը, թե Հայաստանը կամ Նիկոլը իրեն ինչպես պետք է պահի, և այս տականքի առած արտահայտությունների, հատկապես ՀԱՊԿ-ում կատարած արտահայտությունների համար Երևանի այդ վերջի հանդիպման ժամանակ, ձեզ հայաստանաբնակներին հասնում է սատկել, և անգլոսաքսերը դա մեծ սիրով կկատարեն։ Դրա համար խելքներդ, գլուխներդ հավաքեք, դրա համար հասկացեք, դիվան քշելու փոխարեն այսօր այն պահն է, որ պետք է դուրս գաք փողոց և պաշտպանեք ձեր ազգի, ձեր տեսակի, ձեր երեխաների շահերը և պատիվը։ Իսկ այն, որ սա ստորագրել է կապիտուլյացիոն ակտ, այդ կապիտուլյացիոն ակտը նորից են կրկնում, որպիսի նաև այդ քաղաքագետ կոչված Պոռնիկից ծնված լակոտներին, որոնք խեղաթյուրված եք և խեղաթյուրում եք ազգին, որպիսի պարզ լինի, այս ոչխարը կապիտուլյացիոն ակտ ստորագրելու իրավունք չուներ, քանի որ Արցախը ինքն է ազատագրել իր շրջակա շրջանները, և Արցախը ինքն է պաշտպանվել վերջին 2020 թվականին ցեղասպանությունից, նոր ցեղասպանություն, որպեսի տեղի չունենա, և Հայաստանը միայն
արցախաբնակներին որպես հայեր ընդունել է իր տարածությունն որպես որպեսի նրաստա ապաստարան եւ փրկվեն ցեղասպանությունից միայն այդքանը պետք է նշվեր ոչ թե ստորագրեր կապիտուլյացիոն ակտ այսինքն գիտեք այստեղ ինչ է կատարվում հարևանիդ երեխային կամ քո տղային ծեծում են եւ գցում են բանտը եւ դու գնում ես ստորագրելու որ չէ ես էլ քանի որ նրա հայրն եմ հանդիսանում բայց չեմ ընդունել որ նա իմ որդին է խնդրում եմ ինձ էլ բանտ նետեք կամ ինձ կտոր-կտոր արեք սա մոտավորապես այդպիսի պատասխան է որը սա իրավունք չուներ եւ Հայաստանում քաղաքական գործիչներ, քաղաքագետներ եւ այլն թքած ունեմ ես ձեր բոլորի վրա։ Բոլորդ այն ինչը ամենակարևորն է եւ ինչը նշում եմ այստեղ, որ ամեն մի հարց պետք է ունենա մեկ պատասխան։ Այդ մեկ պատասխանը նա էր, որ սա իրավունք չուներ նման փաստաթուղթ ստորագրելու եւ այդ փաստաթուղթը հանդիսանում է թղթի կտոր, ուրիշ ոչինչ, եւ երկրորդը, եթե սրանք իրենց ժամանակին Արցախին այդ գործընթացի ցանել են, այսինքն դա Հայաստանի հարցն է, Ադրբեջանի հետ, Արցախ չկա, Հայաստանի հարցն է, եթե Հայաստանի հարցն է, ապա Արցախին չճանաչելով իրենք նորից իրենց տնում են հարվածի տակ, եթե դու գնում ես Ադրբեջանի հետ այդ հարցով խորթակցելու կամ վիճելու, թե դա քոնն է, թե քոնը չէ։ Եթե այդ օբյեկտը, սուբյեկտը Արցախը չի մասնակցում այդտեղ, դու ես մասնակցում, այս տականքից սկսած, եթե դու ես մասնակցում, եւ սա եւ այս բոլորը, ապա Արցախը դա ով է։ Եթե դու նրան չես ճանաչում, եթե դու չգիտես նա ով է, եթե դու նրան չես ընդունում, եթե դու առաջինը նրան չես ընդունում, դու ոնց ես գնում նրա հարցերը լուծելու։ Ահա այս բոլոր խառնաշփոթը, որը մոսկովյան ՖՍԲ-ն, ԿԳԲ-ն ստեղծել է այս տականքների միջոցով, սա ամբողջը դա ֆալշ է։ Սկզբից մինչև վերջ ֆալշ։ Առաջին ֆալշը, որ սա չստիպես, որպեսի Ադրբեջանը ստորագրի կապիտուլյացիոն ակտ, որ դա Հայաստանը եւ վերջ։ Երկրորդը ինքը չճանաչեց, որ Արցախը Հայաստանը եւ վերջ։ Երկրորդը սրանք, եթե դուք չեք ճանաչում, թե ով է դա, իրավաբանական տեսակետից եմ ասում, եթե դու չես ճանաչում, գիտես, որ դա կա, բայց դա միգուցե Արցախը չէ, դա միգուցե մոգոլա-թաթարներ են, եթե դու չես ճանաչում, որ Արցախը դա Հայաստանի անբաժանելի մաս է, եւ այդտեղ հայաբնակներ են, եւ այս թվականին ռուսները տվել են, սովետական միությունը տվել է Ադրբեջանին, եւ այսօր պետք է միանա Հայաստանին, քանի որ դա մեր, ապա դու ինչն ես գնում նրանց պաշտպանելու կամ նրանց հարցերով Ադրբեջանի հետ այդ Միսկի խմբում դու ինչ լուծումներ ես տալիս, ով ես, որ դու լուծումներ տաս, հենց այդ Միսկի խումբը ինքը տեղով իրավաբանական տեսակետից ինքը արդեն սխալ է, սխալ է, որ Հայաստանն է այդտեղ ներկայանում, եթե Հայաստանը ներկայանում է, նախ Հայաստանը պետք է Արցախի մասին ունենա իր կոնկրետ որոշումները, կոնկրետ, թե Արցախը իրենից ինչ է ներկայացնում, ով է Արցախը եւ ինչ է Արցախի համար գնում այդ բանակցություններին, Միսկի խմբում, այսինքն Արցախը հայկական տարածություն է, թե Արցախը ադրբեջանական է, այնտեղ մոգոլներ են ապրում, թե հայեր են ապրում, թե... Եթե այդ հարցերի պատասխանը չկա, Հայաստանի գերագույն խորհուրդը եւ նախագահը չեն ընդունել, թե ով է Արցախը, իրենից ինչ է ներկայացնում, ապա ինչպես, այսինքն այս 4 տականքները բոլորը դրանք խեղաթյուրել են այն ամենը, եղել են արտասահմանից եւ Հայաստանում շատ լավ եւ պատմաբաններ եւ քաղաքագետներ, բոլորին կամ ոչինչ ասրել կամ հեռացել են, որպեսզի այդ կեղծիքով այսօր հասնի այն իրավիճակում եւ միայն Մակրոնը բարձրացնի, որ պետք է 20 թվականի
մինչև սեպտեմբերի 29-ի դիրքերին անցնեն երկուսը, այսինքն այդ 7 շրջանները հետը պետք է ազատագրվի։ Իսկ Նիկոլն ասում է, որ մերը 29,100 է, այդ 29,100-ը տվեք, նստենք հայ ժողովրդի գլխին, նորից լոլոներ կարդանք, և չքավորության մեջ ապրող հայ ժողովրդին արտասահմանի հայերը կօգնեն, մենք էլ կլափենք Հայաստանի ունեցածը, հիմա էլ կկոչվի Ռուսաստանի մարս։ Այլևս ոչինչ չունեմ ասելու։ Այս մեր և իմ ստացած վերջին տվյալներով զգուշացրել են ձեզ, դրա համար ցույց եմ տալիս այս մարդուն մատը պարզած, որը սրանց հրահանգն է կատարել, զգուշացվել է այս տականքը, որ 180 աստիճանով շրջում է և անմիջապես կատարում մեր հրահանգները, ինչպես Իրանը կատարեց, ինչպես Հնդկաստանն է կատարում, ինչպես Չինաստանը վերջին մի քանի օրվա ընթացքում նաև խոնարհվեց նահանգների առաջ, ապա Նիկոլը շատ ներողություն իր դատարկ ուղեղը տնգած նորից պաշպրոշտիով նույն իրավիճակում է, մինչև հայերի դնեն, սատկացնեն, մորթեն գցեն աղբանոց։ Դրա համար այն ձեր քաղաքագետ կոչված Պորնիկի ծնվասները և $1,000 ծախող այդ բոլոր Պորնիկները ձեզ նույնպես կամ չեն հասկանում, կամ դրել են աննասունի տեղ և հայ ազգիտ ոչնչացնում են։ Ոչ մի կապիտուլյացիա Հայաստանը չէր կարող ստորագրել, իրավունք չուներ, և Հայաստանը, եթե չի ճանաչում Արցախի իրենից ինչ է ներկայացնում իրավաբանական տեսակետից, ինչպես է Հայաստանը Արցախի մասին խոսում, Արցախը ինքը կարող է իր մասին խոսել, կամ Արցախը, այժմ արցախաբնակներին եմ շեշտում, կարող է իր մանդատը, Արցախը ինքը իրեն փրկելու համար իր մանդատը տալ կամ ԱՄՆ-ին, կամ Ֆրանսիային։ Իսկ եթե Արցախում եք նույն ոչխարները և նույն ԿԳԲ-ի տականքները, ապա Հայաստանի հետ գնում եք հավերժ կործանման և մորթման, այսքանը։